Նրա մասնակցությունն Արցախյան գոյապայքարին դարձավ բեկումնային։ Նա փոխեց ինքնապաշտպանության բնույթն ու խաղաղ բնակչության անվտանգության ձևերը։ Մենք ընկերներ ենք։ Կորցրեց հարազատներին ու ընկերներին։ Ես իրան ուրիշ տեսակ եմ սիրել ու հիմա էլ իր ասացի իմ համար կարծում եմ ամենաբարձրագույնը բոլորը գիտեն։ Ռազմաճակատի ողջ գիծն անցավ առանց նահանջի ու պարտության։ Ամենքս պետք է մեր չափին, մեր ձևը արգենք սա։ Մեր անկախությունը պետքերը պետք է մենք արգենք, որ մենք մեկ ենք երկրը։ Հերոս շարքի հերթական վավերագրական ֆիլմը նվիրված է լեգենդար զորավար, Արցախի հերոս, ոսկե արծիվ շքանշանի ասպետ, գեներալ-լեյտենանտ Մանվել Գրիգորյանին, Աննա Թովմասյանի հերոս վավերագրական ֆիլմաշարում։